Հայաստանի ամենահին երեք տիկնիկներն այսօր Երևանի պատմության թանգարանում էին։ Եվս 200 տիկնիկի հետ նրանք այսօր շնորհավորեցին հայ մանուկներին երեխաների պաշտպանության միջազգային օրվա առթիվ։ Ցուցադրության ներկայացված բոլոր տիկնիկների հեղինակները անվանի տիկնիկագործներ էին։ Երեխաների դատին իրենց աշխատանքներ էին ներկայացրել նաև որոշ դպրոցահասակ տիկնիկագործներ։ Տիկնիկները պատրաստել է 1905 թվականին, այսինքն այս տիկնիկները 100 տարվա պատմություն ունեն։ Ցուցադրությունը բացվեց երկու փոքրիկների՝ Ինգայի և Ինեսայի տիկնիկային պարով։ Երեխաների համար անցկացվեց հանելուկների մրցույթ, բաժանվեցին խաղալիքներ, ցանկացողները փորձեցին սովորել հայկական նուրի տիկնիկ պատրաստել։ Այսօր երեխաներին շնորհավորելու էր եկել նաև նրանց ամենասիրելի տիկնիկը՝ Գուֆին։ Գուֆին շնորհավորում է բոլոր երեխաների միջազգային տոնը, ցանկանում է, որ լինեն խելացի բալիկներ, մամաներին լսող բալիկներ, լավ սովորեն։ Տիկնիկները երեխաներին կզվարճացնեն մինչև հունիսի 5-ը։